Սա դուք համարում եք, որ մարդիկ համարժեք կընկալեն։ Չենք ակնկալում անմիջական համարժեք ընկալում, սակայն սա տրվում է նրանց, ովքեր գոնե կյանքում մի անգամ իրենց հարց են տալիս, ինչպես եղավ, որ մենք հայտնվեցինք այս իրավիճակում։ Սա ոչ թե որևէ կրոնի դեմ է ուղղված, որևէ ինչ որ գերտերության, քաղաքականության եւ այլն։ Բոլորը իրենց ստեղծածի գերին են։ Ճշմարտությունը բոլորովին այլ տեղ է։ Դուք համաձայն եք, որ բոլոր կրոնները պիտի լինեին մեկը։ Եթե հիմքը մեկն է, պատճառը ո՞րն է, այդ ինչպես է ստացվում այս շեղումները։ Եվ մեր պարագայում հարցերի հարցը, արդյոք մեր հոգևոր կյանքը որևէ նշանակություն չունի այն անկումների մեջ, արժեհամակարգային այն անկումների, տարածքային, գենոֆոնդի, բոլոր տեսակի կորուստների մեջ, որ մենք ունենք վերջին 2000 տարում։ Ինչպես կարող է հիմքը, այն բազան, հոգևոր, արժեհամակարգային, նշանակություն չունենալ դրա մեջ։